Մեր եկեղեցիների մասին մենք շատ ենք խոսում ու հպարտանում ենք դրանցով։ Մեր վանական համալիրներով է նաև մեր երկիրը ներկայանում ամբողջ աշխարհին։ Մենք շատ ենք վրդովում, երբ այլ տեղերում հայկական եկեղեցիներ են քանդվում, իսկ ինչպիսին է վիճակը մեզանում։ Ցավոք, մեզ մոտ այնքան շատ են վթարված և վերականգնման կարոտ եկեղեցիները, որ եթե նույնիսկ մեր պետական բյուջեն ամբողջությամբ ներդնենք դրանք վերանորոգելու համար, դարձյալ չի բավականացնի։ Այսօր կխոսենք դրանցից մեկի, մակարավանքի մասին։ Մոտ այս չափերի թղթեր են կպցրվում երկու քարերի վրա և արանքում ճեղքը եթե կա, և ժամանակի ընթացքում, ասենք 1-2-3 տարի, չգիտեմ, այդ երևույթին ինչպես նայած ինչպես է ընթանում, երբ որ քարերը տեղաշարժվում են, թուղթը պատառվում է։ Տավուշի մարզում վանական համալիրները շատ են։ Դրանցից մի մասում այսօր վերականգնման աշխատանքներ են իրականացվում, սակայն կան նաև այնպիսիք, որոնց կանգուն մնալ, չմնալը կախված է բնության քմահաճույքից։ Այս բարձունքի վրա 10-ից 13-րդ դարերում կառուցված մակարավան կանոնով վանական համալիրն այսօր ջանում է դիմակայել հերթական փորձությանը։ Ներկա պահին մեր հիմնական խնդիրը պետք է լինի ուսումնասիրել և պարզել սողանքների հետևանքները և հնարավորության դեպքում կանխել դա, ամենամեծ վտանգն է, որովհետև եթե դա երևույթը ավելի զարգանա, ոչ միայն որևիցե մի հուշարձան, նույնիսկ վերանորոգվածները չեն կարող դիմանալ այդ ներքին ուժերին։ Ներքին ուժերին դիմակայելու կառույցի ճիգերն անսպառ չեն։ Վտանգի մասին մասնագետները գիտեին դեռևս անցյալ դարի 80-ական թվականներին։ Այդ տարիներին կատարված երկրաբանական ուսումնասիրությունները հաստատել են, որ մակարավանքը հայտնվել է սողանքային գոտում։ Իրականացվել են ծավալուն վերականգնողական աշխատանքներ, սակայն երևույթն ամբողջությամբ վերացնել չի հաջողվել։ Տարիների ընթացքում խնդիրը նորից գլուխ է բարձրացրել, որին էլ գումարվել է ևս մեկը։ Շինության քարերը շերտավորվում և թափվում են։ Շերտավորման ակնհայտ ուրեմն օրինակներին այ դուք տեսնում եք, այստեղ արդեն փոկված է, հիմա արդեն բուն քարից փոկված է շերտերը, և 1-2 տարի հետո այլևս ջրի և սառույցի այդ հալելու հետևանքով արտաքին շերտերը կպոկվի։ Անկյունաքարերը չեն դիմացել և վաղուց շերտ պոկվել են, իսկ ժամատան այս շենքը մասնագետներին հաջողվել է պահպանել մի փոքր թեքված վիճակում։ Շինությունը հենված է այս սյուների վրա, իսկ սյուների հույսն էլ ժամանակին ամրացված այս մետաղյա օղակներն են։ Դուք հիմա տեսնում եք, թե ինչպես է սյան խոյակը քայքայվել վտանգավոր աստիճանի, որովհետև եթե հանենք մետաղի օղակները, հավանաբար այլևս չեն կարող այստեղ այս ճակատությունները բերը կրել։ Այս սյուների վրա է հենված գմբեթը, բայց դրանք երկար դիմանալ չեն կարող։ Տարեստարի այս հիմնասյուները թուլանում են, իսկ կառույցի ծանրության կենտրոնը շեղվում։ Պետական միջոցներով այսօր վերականգնվում է մակարավանք տանող ճանապարհը։ Առաջ այստեղ որոշ հակասողանքային միջոցառումներ իրականացվել են մշակույթի նախարարության, հուշարձանների պահպանության գործակալության և Մայրաթորի հետ միասին, որպեսի դրա ազդեցությունը որոշ չափով չեզոքացվի։ Նման եկեղեցիներ, ինչպիսին մակարավանքն է, վարագավանքն է, գոշավանքն է, հաղարծինն է, սա մեր իրոք ճարտարապետության գոհարներն են, որի ուղղությամբ մենք ավելի լուրջ վերաբերմունք պետք է ցույց տանք։ Այս տեղանքում մասնագետների ուսումնասիրությունները պարզել են, որ մակարավանքն ի սկզբանե կառուցվել է կայունացած սողանքային հատվածում։ Այս վայրում ժամանակ առ ժամանակ տեղի ունեցող սեյսմիկ ցնցումները և ստորերկրյա ջրերի առկայությունը շինությունն ավելի խոցելի է դարձնում։ Ներկայումս սողանքի տարածման սահմանը գտնվում է գլխավոր եկեղեցուց մոտավորապես 20 մետր հեռավորության վրա, և ակտիվությունը շարունակվում է, բայց ամենակարևոր հանգամանքները, որ ժամանակակից տեխնոլոգիաները ամրացվեն խարխլված պատերան եկեղեցիներին։ Ուրեմն մի կողմից վերանորոգման աշխատանքներ մակարավանքի տարածքում, մի կողմից եթե հնարավոր է դրենաժային համակարգ ստեղծենք, որ կարողանանք պահպանել, էլ մի քիչ երկարացնել մեր այդ եկեղեցիկ համալիրի կյանքը։ Մայիս-հունիս ամիսները բնակավայրի համար ամենավտանգավոր ժամանակահատվածն է։ Ամառնամուտին այստեղ շատ են սեզոնային տեղատարապանձրևները։ Տեղումների քանակն այդ ընթացքում հասնում է մինչև 98-100 մմ։ Ուստի հրատապ է նաև մակերևույթային ջրերի տեղափոխման հարցը, որը զգալի ազդեցություն ունի սողանքի ծավալների մեծացման վրա։
Եթե մարդիկ ավելի շատ մտածեին այն մասին, որ գիտելիքը փրկություն է, ամբողջ տառապանքի չնչին մասն էլ չէր լինի։ Մարդկային ամբողջ դժբախտությունը անգիտության կամ տգիտության հետևանք է։ Արտակարգ թերթ։ Ինչպես վկայում են միջազգային փորձագետները, գլոբալ տաքացման գլխավոր պատճառներից մեկն էլ CO2 գազի արտանետումն է մթնոլորտ։ Եվ զարգացած երկրներում առավել հաճախակի են հնչում այն կոչերը, որոնք ուղղված են էլեկտրաէներգիայի խնայողությանը և այլընտրանկային էներգիայի որոնմանը, օգտագործելով արևն ու քամին։ Եվրոպայի մի շարք երկրներում նույնիսկ ամբողջական թաղամասեր ու քաղաքներ են կառուցում, օգտագործելով այլընտրանկային էներգիան։ Հոլանդական այդպիսի մի քաղաքի մասին է Նիդերլանդներից վերջերս վերադարձած մեր թղթակցի ռեպորտաժը։ Հոլանդիայի հյուսիսում Հերհուգովարտ անունով մի քաղաք կա։ Քաղաքի մեջ էլ մի այլ քաղաք կա, որը Ստադ վան դե Զոն են անվանում։ Եթե թարգմանենք, կստացվի արևի քաղաք։ Այս անունը հենց այնպես չեն դրել։ Քաղաքն իսկապես որ արևի է։ Այստեղ մոտ 2000 տուն էլեկտրաէներգիա է ստանում բացառապես արևից։ Հենց այդպիսի մի տան մոտ էլ մեզ սպասում էր էներգիայի փորձագետ Վիմ Բարդը։ Ինչով է այս տունը տարբերվում այլ քաղաքների այլ տներից։ Այս տունն ի սկզբանե այնպես է կառուցված, որ էլեկտրաէներգիայի պահանջ հնարավորինս քիչ լինի։ Հետո ամբողջ քաղաքը կառուցված է, այսպես ասած, արևին ընդառաջ, այսինքն տները նայում են արևին, որպեսզի արևային մարկուսները ավելի արդյունավետ աշխատեն։ Այս լույսը, որ հիմա պատուանից ներս է թափանցում, էներգիա է, որ մենք ստանում ենք անվճար։ Եվ դուք նման տուն եք գնում, պիտի արևային մարկուսների համար հավելյալ գումար վճարեք, բայց հետո դուք քիչ էլեկտրաէներգիա եք ծախսում և այդպիսով ձեր ներդրումը գումարը մոտ 10 տարվա ընթացքում հետ է գալիս։ Նման տունը CO2 գազ չի արտանետում և ընդհանրապես ամբողջ արևի քաղաքը CO2-ից զերծ գոտի է համարվում։ Օրեր կան, երբ արևը ամպերով է ծածկված։ Այդ դեպքում ինչպես են աշխատում մարտկոցները, ինչպես են էներգիա կլանում։ Արևային մարտկոցները ոչ թե արևի շողերի կամ ջերմության հաշվին են աշխատում, այլ լույսի։ Ճիշտ եք ասում։ Եթե անպամած է, մարտկոցները կիսով չափ քիչ էներգիա կկլանեն, քան արևոտ օրերին, բայց մեկ է, քանի դեռ լույս է, էներգիա կա։ Արևային մարտկոցները դադարում են աշխատել միայն գիշերը։ Տեսնում եք այն կարմիր սարքը, որ անկյունում է դրված։ Արևից ստացված էներգիան տանիքում դրված մարկոսներից անցնում է սրա մեջ ու փոխակերպում էլեկտրաէներգիայի։ Երբ տանը մարդ չկա, օգտագործող չկա, ի՞նչ է լինում այս էլեկտրաէներգիայի հետ։ Դա նշանակում է, որ պահանջարկ չկա և միայն արտադրություն է տեղի ունենում։ Եթե դու գնում ես արձակուրդ, հանգստանալու որևէ տեղ, արևային մարկոցներն այդ ընթացքում միևնույն է շարունակում են աշխատել։ Դու ստացված էներգիան չես սպառում, հետևապես այն կուտակվում է և ուրիշները կարող են դա օգտագործել։ Իսկ դա քեզ գումար է բերում 21 ցենտ 1 կիլովատի համար։ Արևային էներգիա էներգիայի այլ տեսակներից ընդհանրապես չի տարբերվում։ Իսկ հիմա եկեք զբոսնենք արևի քաղաքում ու զրուցենք բնակիչների հետ։ Արևային էներգիա ստանալու գործընթացի ժամանակ մթնոլորտը չի աղտոտվում, բացի դրանից այսպես ավելի էժան է։ Շատ լավ մտահղացում է այս քաղաքը։ Հիանալի է, որ մենք կարող ենք ինչ-որ չափով օգնել, որ չաղտոտվի բնությունը։ Կանաչ, այսինքն մաքուր էներգիա ունենալը շատ լավ է, այն քո կյանքը չի փոխում, ոչ ճոխացնում է, ոչ հակառակը, բայց դու գիտես, որ կանաչ էներգիա ունես։ Արևի քաղաքում դեռ շարունակում են տներ կառուցել, մթնոլորտը չաղտոտող ու էժան էլեկտրաէներգիայի կողմնակից բնակիչներն էլ այստեղ գնալով շատանում են, ով 400 000 եվրո ունի, արևի քաղաքում կարող է գտնել իր երազների տունը։ Իհարկե, դեռ շատ հեռու է մինչ Եվրոպա մեր ճամփան, բայց կարևորն այն է, որ այդ ճամփան մենք մեզ համար կանխորոշել ենք և հստակ ունենք գծագրած այն տեսլականը, թե ուր ենք գնում։ Առաջին օգնության հանրագիտարանը, որ ձեզ ենք ներկայացնում հայկական Կարմիր Խաչի ընկերության մեր գործընկերների աջակցությամբ, լավ ընդունելություն է գտել հեռուստադիտողների շրջանում։
Եվ այսօր ևս մի շատ հետաքրքիր նյութ ենք պատրաստել, որը կոչվում է յուրահատուկ վնասվածքներ։ Յուրահատուկ վնասվածքների դեպքում առաջին օգնության ցուցաբերման ժամանակ կիրառվում են սովորականից տարբերվող յուրահատուկ քայլեր։ Վնասվածք առաջացնող գործոնը, օրինակ հարվածը, կարող է բավական ուժեղ լինել և պոկել մարմնի որևէ մասը, օրինակ մատը։ Նման վերքերն անվանում են անդամահատված վերքեր։ Ավտովթարներն ու փլուզումները, ինչպես նաև անզգուշությունը կտրող գործիքներով ու հաստոցներով աշխատելիս, կարող են հանգեցնել անդամահատության։ Վնասվածքը կարող է շատ սարսափելի տեսք ունենալ, տուժածնինքն էլ կարող է խուճապի մատնվել։ Սակայն որքան շուտ ցուցաբերվի համապատասխան առաջին օգնությունը, այնքան մեծ կլինի անդամահատված օրգանը վերականգնելու հավանականությունը։ Նախ եւ առաջ վիրակապեք վերքը եւ դադարեցրեք արյունահոսությունը։ Միաժամանակ հանգստացրեք տուժածին, օգնեք ընդունել հարմար դիրք, նստեցրեք կամ պարկեցրեք նրան։ Արյունահոսությունը դադարեցնելուց հետո պետք է անմիջապես անդրադառնալ պոկված վերջույթին, քանի որ ճիշտ խնամքի դեպքում բժշկական հաստատություններում հնարավոր կլինի վերականգնել այն։ Գտեք անդամահատված մասը, փաթաթեք մարիազերծ անձեռոցիկով և դրեք պլաստիկ տոպրակում։ Տոպրակի մեջ որոշ քանակությամբ օդներ փչեք։ Փակեք այն և տեղադրեք սառույցի կտորներով ու ջրով լցված մեկ այլ պարկի կամ որևէ անոթի մեջ։ Սառը միջավայրը դանդաղեցնում է հյուսվածքների մահացումը։ Բացառեք անդամահատված մասի անմիջական շփումը սառույցի և ջրի հետ։ Անպայման ահազանգեք շտապօգնություն և հավաստիացեք, որ մարմնի անդամահատված մասը տուժածի հետ տարվում է հիվանդանոց։ Լինում են դեպքեր, երբ վերքն առաջացնող առարկան թափանցելով հյուսվածքների մեջ մնում է վերքի մեջ խրված։ Եթե վերքի մեջ խոշոր օտար մարմին կա, անհրաժեշտ է անշարժացնել այն, որպեսզի կանխվի փափուկ հյուսվածքների հետագա վնասվելը։ Այս դեպքում օտար առարկան չի կարելի տեղաշարժել կամ հանել վերքից, քանի որ այն հանելիս արյունահոսությունը կուժեղանա։ Բացի այդ, օտար մարմինը վնասում է հյուսվածքներ ինչպես մտնելիս, այնպես էլ հանելիս։ Բացառություն են կազմում այն դեպքերը, երբ օտար մարմինը այդի մեջ է։ Անշարժացնելու համար օտար մարմնի շուրջը զգուշորեն մարիազերծ անձեռոցիկներ տեղադրեք, վերքի եզրերը սեղմելով ու մոտեցնելով իրար։ Այնուհետև անձեռոցիկների վրայից պետք է տեղադրել փափուկ ներդիրներ, օրինակ ծալված գործվածքի կտորներ կամ վիրակապի գլանակներ։ Որպես ներդիր կարող եք օգտագործել նաև եռանկյունաձև վիրակապից կամ որևէ գործվածքի ժապավենից պատրաստված օղակաձև վիրակապ, որի ներքին տրամագիծը պետք է մի փոքր գերազանցի օտար մարմնի չափը։ Ամրացրեք օտար մարմնի շուրջը դրված անշարժացնող օղակաձև վիրակապերը։ Եթե օտար մարմինը երկար է, վիրակապելիս այն չպետք է ծածկվի։ Աշխատեք ընթացքում օտար մարմինը չշարժել։ Ահազանգեք շտապօգնություն կամ տուժածին տեղափոխեք հիվանդանոց։ Ինչպես ասում են, Աստված հեռուպայի աղետներից, շարու փորձանքից, յուրահատուկ վնասվածքներից։ Իսկ եթե ձեզ թվա, թե դժվար է ու բարդ, ապա հիշեք, որ հատուկ ձեզ համար, ձեր անվտանգության համար ստեղծված է մի համակարգ, և այն կոչվում է Արտակարգ իրավիճակների նախարարության Հայաստանի փրկարար ծառայություն։